լուսաբանելու համար։ Իրականում ես կարծում եմ ողջունելի է փոխնախագահի այս Հայաստան և հանրակրթության։ Արցախի ամերիկյան կողմը ցանկանում է վերահաստատել ջանքերը տարածաշրջանում։ Իրապես ես ընդունում եմ նաև որ փոխնախագահը, որ Միացյալ Նահանգները կարևոր քայլեր է ձեռնարկում Ադրբեջանից եկող հնարավոր ռիսկերը զսպելու, ագրեսիան զսպելու ճանապարհին, բայց եթե խոսում ենք խաղաղությունից և հնարավոր հարաբերությունների կարգավորումից, ապա առաջնահերթ քայլը դա բոլոր հայ գերիների ազատ արձակումն է, և ընդհանրապես կապ չունի, թե տարբեր դրվագներով ինչեր են խոսում նրանց հետ կապված, շատ կարևոր է, որ մեր հայրենակիցները ազատ արձակվեն, շատ կարևոր է, որ նրանք լինեն Հայաստանում, և այս առումով ես վստահ եմ, որ ամերիկյան կողմը կարող է իրապես քայլեր ձեռնարկել։ Եթե հիշում եք, օգոստոսի 8-ի այդ հանդիպմանը Վաշինգտոնում, հենց Միացյալ Նահանգների նախագահը Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպման ժամանակ խոսեց, որ եթե ինքը ուղերձ հղի Իլհամ Ալիևին, Իլհամ Ալիևը ամենայն հավանականությամբ դա չի մերժի։ Շատ կարևոր է, որ այդ ուղերձը լինի, և շատ կարևոր է, որ Բաքու այցի ժամանակ փոխնախագահ Վենսը հստակ պահանջ դնի և հնարավորինս սեղ ժամկետներում մեր բոլոր հայրենակիցները վերադառնան։ Շնորհակալ եմ։ Այս ակցիան դրա հետ է կապված։